Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Տաս երեխա ունեցել ենք, որ տան համար, որ տուն տան։ Մի տուն ենք որտեղ աշխատել եմ։ 3 մլնունից մոտիկ կլնի։ Տվեցին պետությունը, ծերից վերցրեց, Ռոզի պարկերի դիմաց։ Ես ես գնալով պարկը մտակվում եմ։ Կամ թող ես ուրիշ տեղ աշխատանքի գնա, կամ նպաստս թողեմ քո մոտ։ Աշխատել ես, ստացել 100,000 դրամ, ինքը օգտագործել է 300,000 դրամ, 400,000 դրամ։ Գետավանից խռոված դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։